երկու սով։ Զրույցներ կին տվա մարդարաբերությունների ամենագողտրիկ կողմերի մասին։ Իրավիճակներ, որոնց մասին հաճախ չեն բարձրաձայնում։ Իմացիր ավելին։ Օգտակար խորհուրդներ առաջին գիշերվա հերոսների համար։ Ամուսնական առաջին գիշերվանից առաջ խուսափեք ալկոհոլից, որը խեղաթյուրում է ոչ միայն զգացողությունները, այլև ազդում է վարքային դրսևորումների վրա։ Ալկոհոլը բացասական ազդեցություն ունի պտղի զարգացման վրա, իսկ առաջին սեռական հարաբերության ժամանակ բեղմնավորումը բնավ չի բացառվում։ Կույս զուգընկերուհու հետ սեռական ակտը կարելի է սկսել միայն երկար նախերգանքից հետո։ Ուսազրկման ժամանակ գգվանքները յուրօրինակ նարկոզ են, և որքան արդյունավետ դրանք լինեն, այնքան անցավ կանցնի վիրահատությունը, չակերտավոր իհարկե։ Իսկ լավագույն թմրեցումը իհարկե կլինի օրգազմը։ Զուգընկերուհուն դրան հասցնելու համար պետք է ամենաանմիջական ուշադրություն դարձնել նրա ծլիկին։ Ամուսնական առաջին գիշերը կանանց գալի մասը հեշտոցային օրգազմ չի զգում։ Փոխարենը ծլիկային օրգազմը զուգընկերուհու մեջ առաջին սեքսուալ փորձից կթողնի հաճելի տպավորություն։ Մի խոսքով, խրախուսելի է ավելի երկար ժամանակ տրամադրել սիրախաղին, ներգրավելով կնոջ առավել զգայուն էրոգեն գոտիները, նրան հնարավոր ցավից շեղելու նպատակով։ Հեշտոցի խոնավացման համար անհրաժեշտ է օգտագործել լյուբրիկանտներ, քսուկներ հեշտոցի խոնավացումը ապահովելու համար, քանի որ երբեմն տագնապի և լարվածության հետևանքով հեշտոցը բավարար կամ ընդհանրապես չի խոնավանում, և առնանդամի ներհրման պահին կարող է տհաճություն կամ ցավ առաջանալ։ Այդ առումով ցանկալի է, որ զուգընկերն էլ առնանդամին քսուկ քսի հեշտոցի բնական խոնավացումը լրացնելու համար։ Դեֆլորացիային ձեռնամուխ եղեք միայն այն բանից հետո, երբ զուգընկերուհու հեշտոցը կխոնավանա և կմեծանա։ Ներհրեք առնանդամը արագ, վստահ շարժումով, սակայն ոչ մի դեպքում կտրուկ։ Կինը կարող է համոզված լինել, որ առնանդամի ներթափանցումն ավելի հեշտ կլինի, եթե ոտքերը ծնկներում ծալված լինեն, իսկ ազդրերը լայնորեն կողմ տարված։ Եթե ոտքերը պարզված պահվեն, կուսաթաղանթի պատրվածքը կլինի կտրուկ և ցավոտ։ Հենց որ զուգընկերը մտցնի առնանդամը, ցանկալի է մի թեթև լարել որովայնի մկաններն այնպես, կարծես փորձելով հեշտոցից ինչ-որ բան դուրս մղել։ Սա կբացառի հեշտոցի մկանների միաժամանակյա սպազմը և կթեթևացնի զուգընկերոջ վիճակը։ Իսկ եթե զուգընկերն էլ սեքսուալ փորձ չունի, ապա ավելի լավ է զուգընկերուհին մի ձեռքով ուղի առնանդամը, իսկ մյուսով բացված պահի սեռական ամոթաշուրթերը։ Զուգընկերուհու հետ պետք է առավելագույնս նուրբ լինել, նրան ասել ինչ-որ մեղմ հաճելի բան։ Ցանկալի է միացնել թեթև մեղեդային երաժշտություն։ Այս ամենը կօգնի զուգընկերուհուն թուլանալ, մոռանալով վախի մասին։ Պետք է գործել շատ վստահ և վճռական։ Տատանումները և հապճեպությունը զուգընկերուհու ամուսնական առաջին գիշերը կվերացեն իսկական փորձության, իսկ դա սպառնում է նրան սեքսուալ նևրոզների մի ողջ փնջով։ Հետևաբար կուսազրկումը պետք է կատարի միայն փորձառու ու գլխավորը ինքնավստահ տղամարդը։ Բարդ և խիստ պատասխանատու առաքելությունը կատարելուց հետո ցանկալի է համբուրել զուգընկերուհուն, հարցնացուին, նրան նուրբ խոսքեր ասել։ Այդ պահին նրան կենսականորեն անհրաժեշտ են զուգընկերոջ ուշադրությունն ու հոգատարությունը։ Իմաստուն քայլ է նշանավոր իրադարձությունից անմիջապես հետո անկողնում տոնական ընթրիք կազմակերպել։ Թեև ամուսնական առաջին գիշերը պետք է լինի անկրկնելի և առանձնատուկ, այնուամենայնիվ չպետք է մոռանալ, որ յուրաքանչյուր սեռական հարաբերություն պետք է իր բնույթով լինի առաջինը և տարբերվի նախորդից։